արևապաշտպան կրեմից էլի եմ ունեցել, օգտագործել եմ ու շատ գոհ եմ իրանից։ Դրա համար այս երկրորդն եմ պատվիրել, գին որակ հարաբերակցությամբ շատ լավն է։ Եվ այնպես ստացվեց, որ նույն վաճառողից էնզիմային պուդրա եմ պատվիրել ու ինձ նվեր էին դրել այսպիսի մասկա։ Պուդրան ճիշտն ասած դեռ չեմ փորձել, չգիտեմ ինչպես է դեմքի վրա, երբ որ փորձեցի կասեմ։ Բացի դրանից նոր տարին մոտ է ու իմ նոր եղևնու համար նոր լույսեր եմ պատվիրել։ Ահա այսպիսի լույսերը մի քանի ռեժիմ ունի լուսավորման։ Անցած տարի բլոգերներ կային, որ 100 մետրերով կամ 500 մետրերով էին պատվիրում, իսկ հետո ուղղակի տանջվում էին այդ 100 մետրը փաթաթել եղևնու վրա, այնպես որ որոշեցի, որ ինձ 10 մետրը լրիվ բավարար է, 100 լամպ է վրան։ Քանի որ ցույց եմ տալիս գնումներս, նաև AliExpress-ից պատվիրած այս կրեմը ցույց տամ։ Սա հատուկ ճակած չորացած կրունկների համար է, արդեն օգտագործել եմ մեկ-երկու անգամ, բավականին օգնել է, խորհուրդ եմ տալիս։ Մեր մոտի Կուկոկակոյից ձևավորման պարագաների խանութ է այդ Գյումրիում, այսպիսի լենտեր եմ առել, ժապավեններ եմ առել ու շղթաներ, ոնց որ հասկացաք իմ եղևնին այս տարի սպիտակ գույների մեջ է լինելու։ Եվ քանի որ եղևնից բավականին խոշոր է, 2 մետրից ավել, մեծ եղևնում պետք է մեծ խաղալիքներ, դրա համար այսպիսի մեծ եղջերու եմ։